Վաղարշապատում իրանք ունեն ավագանու այնքան անդամ, նախարարն էլ հաստատեց, որ կարան համայնքի ղեկավար ընտրեն։ Բայց քանի որ հասկանում են, որ թեկնածուն չունեն, Խոյ համայնքի ղեկավարը հիմա մարզպետ է, ավելի ընդունելի կամ կարող թեկնածու է, ինչ անեն, երկու համայնքը միավորել են, որ նոր ընտրություններով իրանց քաղաքապետը նորից ունենան։ Ուրիշ որևէ բան սրա տակ չկա։ Այսինքն պատկերացրեք, նույն վիճակը կառավարությունում է։ Այսօր խոսում ենք, գործընկերներն իշացրեցին, էներգետիկայից էր խոսում։ Անցած տարվա հոկտեմբերից էներգետիկայի գծով պարոն Խուդադյանի տեղակալ չկա, մարդ չեն գտնում, որ բան անեն։ Հիմա նույն ձևի կարող է, օրինակ, առողջապահության նախարարի թեկնածու չունենա, այն ինչ որ հիմա անում է իշխանությունը, կարող է առողջապահությունը միանգամից միացնեն ԿԳՄՍ նախարարությանը ու ԿԳՄՍ-Ա նախարարություն դառնան, որտեվ թեկնածու առողջապահության համար չունեն։ Հիմա նույնը Վաղարշապատի համայնքի թեկնածուն է, դրա համար երկու համայնքները միացնում են։ Սիրելի հայրենակիցներ, էս արա, թե չէ սուբվենցիա, զարգացում, երիտասարդական կենտրոն, դա լոլո է արդեն։